Երևանում ունենք ամեն ինչ տեսնում ենք նոր ակառույցներ, ամեն քայլափոխի նոր շենքեր են կառուցվում, որոշ դեպքերում դրանք կառուցվում են մայթերից շատ փոքր հեռավորության վրա։ Որքան կարող է Երևանը իր մեջ նոր շենքեր ունենալ։ Հա, որքան շենքեր կարող են կառուցվել Երևանի ներսում։ Եվ նոր վարչական շրջանի Լևոնյան փողոցի նորակառուց շենքի բնակիչները պատվերաբար հասկանում են, որ իրենց հարավանությամբ կառուցվող նոր շենքի պատճառով նորակառուցի պատերը ճախում են։ Սեսմոկայության խնդիր կա։ Որտեղ է բացի և որ կառույցն է պատասխանատու։ Ես արդեն ասեցի, նայեք, ձեր հարցի առաջի մասին, ինչ ընդունելություն տվողն է այդ բոլոր հարցերին, այսինքն եթե համայնքական քաղաքապետարանը նպատակը հարմարացրել է, ինչ ընդունելություն տվել է, այնտեղ կա բազմաթիվ այլ պայմաններ, մենակ շենքի մոտի կամ հետո չի։ Երբ հարցը հնչեցնում ենք, ասում ենք, որ մենք շինթույթություն տալիսենք այն ժամանակ, երբ որ համալիր փորձակնություն է լինում, տարբեր մոտ 11 կառույցներ տալիս են իրենց հավանությունը, որ այո, այդտեղ կարելի է շենք կառուցել, եւ ամենավերջում մենք այո տալիս ենք շենք։ Հա, բայց շինթույթություն լիներ առի, չէ՞, շենքի ընդհանրենք եթե կառուցում են, այն ու շենքին խանգարում է, չի խանգարում, ոնց է դա համալիր փորձակնություն նույնիսկ եթե տալիս է, վերջնական ինքն է որոշում, չէ՞, թույլտվողն է որոշում։ Համար ես դա ուղղակի մեր ծառայության ոչ մի գործառույթ հետ կապ չունի, որ ես պատասխանեմ ուղղակի կամ անուղղակի։ Երկրորդ հարցը, մենք համալիր փորձակ կոնստրուկտիվ մասով ենք մասնակցում, մենք մեր մասնագիտական մասով ենք մասնակցում։ Ինչ է նշանակում կոնստրուկտիվ։ Այսինքն շենքը, նախագծված շենքը վտանգի մակարդակին համապատասխանում է թե չէ։ Այդ մի փոքր առաջ որ ասեցի, այնտեղ մենակ երկրաշարժի 9 բալը չէ, 9 բալը կոպիտ ասած ոնց է առաջանում, գրունտի պայմանները, փափուկ գրունտ, գոշ գրունտ եւ այդ բոլորը դե հորատում են տեսնեն ինչ տիպի ապարներ է, այդ բոլորը համալի աշխատանք է, որ արվում է եւ հետո դա առանուն է համալի փորձակնություն է, բայց մերը դա մասնագիտական, այդ մասնագիտական մասն է։ Եղել է բացաբացով, իհարկե եղել է, եւ շտկում են եւ աշխատանքային քննարկումներ արվում, վերջաշուկ շենք նախագծելը կան հեշտ ու պարզ բան չի, կարող են սխալվել, բայց պետք է նայեք ինչ սխալ են անում։ Երկրորդ մասն էլ միացեք, միացեք, որ Երևանում ամենուր նորակառուց շենքերը, դա արդեն արդի շին թույլտվություն տողի հետ, իսկ երկրորդ մասը ասում եք սեսմակայուն չի, սա մեր մասնագիտական։ Դուք բոլոր իմ տեսած փորձից ասեմ, երևի ավելի ճիշտ կլինի, տեսեք, բոլոր մայրաքաղաքներում, մեծ քաղաքներում, մեգապոլիսներում այս խնդիրը կա, դա կոչվում է ուրբանիզացիայի խնդիր։ Մենք երբ որ մենք ունենք իմ պրեզենտացիան եթերում ենք, հենց դեպի սկսում ուրբանիզացիայի խիտ մակետված, մենք ունենք բարձր ռիսկ, մենք այդ խնդիրը կա, դա չեմ կարծում, որ որևէ տեղ կա, որ ազատ տարածքի շենք չկառուցեն, որ խնդիրներ չեն, որ այդ բիզնեսը իր օրենքներ ունի, համայնքի իր օրենքներ ունի, ծառայությունը իր օրենքներ ունի, անվտանգությունը իր օրենքներ ունի, հասկանու՞մ եք, սա դրա համար, եթե տվել են շինթույլտվություն, ես կարծում եմ, որ հաշվի են առել շատ բաներ։ Երկրորդ բանը ասեմ, որ ուղղակի պարզունի, երևի 90% դեպքում, երբ որ նոր շենք է կառուցվում, մեզ զանգում են, ասում են, դեղ որ փորում են այդ ֆունդամենտը, մեր շենքը վնասվում է, ասեմ, ու բոլորի հետ աշխատում ենք, պատասխանում ենք, նույնի ձեր հարևանը ֆուտունը վերանորոգում է, այդ ձայն էլ է ձեզ խանգարում, կարակ ձեպա թափել ունենակ, մի փոքր ճակել ունենակ, ձեր շենք ինչի պտի վնասվի, եթե նորմալ այդ ֆունդամենտը քանդում են, հասկանում եք, սա մի քիչ փոխկապակցված խնդիր է, էլի այս խնդիրը։ Իսկ ինչ վերաբերում է, որ ասում եք, մարդիկ ասում են, բանը, ինչ է, բետոնը ճակում է, ո՞վ է վերահսկողությունը, ինչի համար է, թող դիմ ընդվորում բոլոր զանգողներին, նույն բանը բացատրում ենք, որ զանգեք շինթույլտվություն, թող ձեզ ցույց տան, բացակարողը չունեն, դուք գնացեք, տեսեք ով է, ով է դրա պատասխանատուն, ով է հսկողությունը, իրանց հետ աշխատեք, այդ բոլոր քայլերը ամեն անգամ մենք ասում ենք, որ իրանց էլ հասկանալ լինի, ոնց սկսեն, ու չենք զվանում, մերիք ասենք, երբ որ զանգենք ասենք,